Տոնական օրերին տեղացածառածությունն ու սաստիկ ցուրտը խնդիրների պատճառ դարձան ոչ միայն ավտոճանապարհներին, մոլորակ լրատվական ծառայությունը մի շարք հազանգեր ստացավ մարզի տարբեր համայնքներից այն մասին, որ վթարներ են եղել բնակելի տների նկուղներում ու շարքից դուրս են եկել ջրատար ու կոյուղու խողովակներ։ Առաջին ահազանգը Վանաձորի Տարոն 4 Մին Էներգո առաջին շենքի բնակիչների կողմից էր։ Շենքի նկուղը ու նաև մի քանի բնակարան լցվել էին կոյուղաջրերով։ Բնակիչների ահազանգին պատկան մարմինները տարբեր կերպ էին արձագանքել, բայց գործնական քայլերը ըստ շենքի բնակիչների շատ ուշացած էին։ Արդյունքում բնակարանատերերը ոչ միայն նյութական վնասներ են կրել, այլև մինչև հիմա տներում գարշահոտություն է տարածված։ Դեմից հարևանի տունը մտանք, տեսանք խոհանոց, բաղնիկ, վաննա, վաննա, կեղտաջուր, կեղտաջուր, զուգարանի ջուր։ Խղճալով դուրս եկա, թե խեղճի վաննին, ասելով եկա իմ տուն, մեկ էլ իմ վանն են մտնեմ, տեսնեմ, այդ նույն զուգարանի ջուրը իմ վաննի մեջ լիք։ Երեք վաննից, երեք մերան տակ ջուր, էփելով լցնելով, մենա գազ իմ խոհանոցը նկարեց, լաց է ստա, ինչ ասեմ, մեղք ենք էլի, հա, նոր տարի, ես էլ մեր հրաշքն էր։ Ուրեմն ջերմուղ զանգելուց հետո իրենք ասեցին, որ ընդհանրապես դա իրենց գործը չէ, իրենց ֆունկցիան չէ, բնակբաժին են զանգեցինք, զանգեցի, ասեցին, որ մարդ կուղարկեն, մարդ եկելա, ասում է դա էլ իմ գործը չէ, այսինքն ստացվում անեց, որ դա բնակչի գործն է։ Պետությունը ոչ մի բանով, արդեն քանի երրորդ անգամ հասկացել է, որ ժողովուրդը ինքն է իր կարիքը հոգում, դրա համար ինքը ձեռքերը լվանում է, որովհետև գիտի ժողովուրդը մի բան պետք է անի։ Ես ստիպված զանգեցի Երևան Թեժգից, Թեժգծից ասեցին, որ դա իրենց ֆունկցիան չի նույնպես, բայց հնարավորինս կօգնեն իրենց, զանգեցին Վանաձորի ջրմուխ կոյուղի ու ասեցին կգան։ Այսինքն երեկվանից վիճակը անփոփոխ է, բայց Երևանի Թեժգծին իրենք պատասխանել են, որ 4 այդպիսի դեպք կա, տեսնենք հերթով գնում ենք, տեսնենք իրենց երբ կհասնի, որ բարի լինեին, պատասխանեին մեզ այդ նույն պատասխանով։ Ուղղակի Երևանն է զանգել, իրենք այդպես են պատասխանել, թե չէ Երևանից ընդհանրապես անփոփոխ է իրավիճակը։ Բնակիչների ահազանգից ժամեր անց դեպքի վայր հասան պատասխանատունները ու անցան գործի։ Մովսես Անտաշյանով ներկայացավ կոյուղու վթարայինի պետ, բնակիչներին ներկայացրեց ուշացման պատճառները, նշելով, որ իրենց էլ եղանակն է խանգարել։ Այսօր ժամը չեմ կարող ասել, ճշտեցի ես։ Ժամը 12-ի կողմերը, 12-ին, ու եղել ահազանգը մեր մոտ տա։ Ուշացումը մեքենա ստարացության հետ։ Իմ մեզ զգուշացել են, մենք միջև տնից տեղ ենք հասել, կքաշի մի կես ժամ, մեքենան սարած, միջև մենք տակացել ենք, մեքենան ջուր ենք զապրավկայել, ամեն ինչով նոր հասնում ենք ձեզ։ Ես վթար։ Չէ, մեր մոտ ասել են, մեր մոտ, մեր կիրուականի մոտ են ասել, Երևանից մեզ բան չեն ասել։ Այդ շատ կներեք, կոյուղը վթարայինի բաժնի պետը, ես եմ այդ պատասխանատվությունը ես տոնորերին, ամենամեծ նգածային վզին, ու այդ պատասխանատու անձը ես եմ։ Իսկ Հավանաձորի կենտրոնական հատվածում ջրատար խողովակի վթարի հետևանքով կրկին շենքի նկուղ է ջրով պատվել, այս անգամ տուժողների թվում են նաև հագուստի խանութներից մեկի սեփականատերերը, վերջիններս կրկին ահազանգել են, բայց կրկին արձագանք չի եղել, արդյունքում նորից վնասներ ու ջրհեղեղ հիշեցնող տեսարան։ Խանութի սեփականատերը խոստանում է մինչև վերջ պայքարել, վնասները պետք է փոխհատուցվեն, ասում է վերջինս։ Առավոտյան խանութը բացեցինք, ժամը 10-ն էր, խանութի առաջի հարկը մի մետր ջուր էր լցվել, ահազանգեցինք ջրմող, ասեցին դա մեր գործը չի, զանգեցինք 0911, ընդեղից զանգեցին, ստեղ ասեցին, որ արտակարգ իրավիճակ է, խանութը ջուր է լցվել, առաջի օգնություն է ցուցաբերեք։ Ժամը 12:30-ին 1-ից 20 պակաս համարյա ոչ մեկ չեկավ, եկավ ոմը մի մարդ, ոչ ներկայացավ, ոչ էլ, «Էս փագեք, այն փագեք, այն փագեք, ոչ մի տեղի տեղը չգիտենք»։ Ասում ենք, «Բա դուք ինչի եք եկել օգնության»։ Ասում եմ, «Ես ոչ մի գործ առողջ չեմ»։ Ինձ ասել են, ասա վինտիլը փագի, ես էլ ասում եմ, «Վինտիլը փագում ենք, սարվատ է եղել»։ Վինտիլը չի փագում։ Ինքն ասում է, «Հենել անիծա, սա իմ գործը չի, պրոստը ուղարկել են»։ Նորից ահա զանգել ենք, ոչ մի օգնություն։ Այս գիծը մենք առանձնացրել ենք խանութից, հատուկ գումար ենք մուծել, հատուկ գիծ ենք քաշել պետականորեն ջրմուղի կողմից,
ու առանցին կալոդեց ենք սարքել, բայց այս մարդիկ չեն ուզում մեզ օգնեն, ասում են ոչ մի օգուտ չեն տալի, ես ընդեղ ապրանքը լիարժեք փչացել եմ, ես ուզում եմ, որ սրա պատասխանը իրենք տան, ես 100,000-ի ապրանք եմ կորցրել, մինչև դատարան ես դիմելու եմ, սրա պատասխանը թող տան, ոնց ուզում են մեր վերադաս մարմինները իմանան։ Իհարկե թեմայի հետ կապված սա ամբողջական պատկերը չէ, սրանք որպես օրինակ, իսկ ինչու են այս իրավիճակում հայտնվել բազմաբնակարանների բնակիչները կամ ինչու է ուշացել արձագանքը պատասխանատուների կողմից, հայտնի չէ, այս դեպքում գուցե նաև ոչ կարևոր, փաստն այն է, որ կան մարդիկ, ովքեր կրել են լուրջ վնասներ։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Արենավաքյան, Մոլորակ։